քաղաքապետարանի ներկայացուցիչ եք։ Կնշեք ինչ աշխատանքներ են իրականացվում այս պահին։ Քանդման։ Ինչու, ինչ պատճառաբանությամբ։ Անօրինական էլի։ Մեր լրատվականին դիմեք, կպատասխանեն էլի ձեր հարցերին։ Մի քանի բառով հակիրճ, ինչու եք ապամոնտաժում շինությունները։ Երևանի քաղաքապետարանի որոշում կա, մայթը բացազատում ենք։ Անօրինական էին կառուցում։ Այո։ Բայց մենք տեսնում ենք այնտեղ կրպակներ, որոնք չեն քանդվում ու Մեր լրատվականին դիմեք, մնացած հարցերին կպատասխանեն, էլի ես չեմ կարող ձեր հարցերին պատասխանել։ Ասում են կրպակներում ապրանքներ են եղել, որոնք մարդիկ չեն հասցրել։ Կրպակներում ոչ մի ապրանք չի եղել։ Բայց տեսնում ենք կադրերում, որ մարդիկ ինչ որ թղթեր են հանում։ Ոչ մի ապրանք չի եղել կրպակներում։ Աղբի մեջից արդեն։ Աղբի մեջից իրանց երկաթներն են տանում, ժողովուրդ ջան։ Կներկայանաք դուք։ Հովհաննիսյան Աբել, հասարակական կարգի պահպանության ծառայության երկրորդ բաժնի պետ։ Այն կողմի կրպակները եւս քանդվելու են։ Մեզ ասացին, որ դրանք օրինական են, սակայն քաղաքապետարանի հետ ինչ որ բանակցային գործընթաց պետք է լինի։ Հիմա գործընթացը գնում է, կորոշվի, եթե քանդվելու է, նորից որոշում դուրս կգա, կապամոնտաժվի։ Օրինական են, ինչի պետք է քանդվի։ Իրավաբանական վարչություն հիմա նայում են այս հարցը։ Իսկ ընդհանուր քանի կրպակ է քանդվում։ Չեմ կարա թվով ասեմ էլի։ Իսկ մենակ մայթի կրպակներն են քանդվելու, թե ներս էլ եք գնում։ Չէ, ստեղի կրպակներն է ապամոնտաժվում, մնացել է այս հատվածը մենակ։ Շնորհակալություն։